Օձուն հյուրատունը սկսել է գործել 2013 թվականից։ Սա մեր լոգոն է, ամբողջ գյուղում կան ցուցանակներ, որոնք ձեզ կօգնեն հեշտ գտնել մեզ։ Սա հյուրատունն է, ինչպես նշեցի, հյուրատունը սկսել է գործել 2013 թվականից։ Գործունեության հիմնական ձևը գիշերակաց եւ նախաճաշ, bed and breakfast, հենց այդ է ենթադրում։ Սակայն բացի սրանցից, ըստ անհրաժեշտության մենք մատուցում ենք նաեւ ճաշի, ընթրիքի, թեյախմության եւ պիկնիկի ծառայություններ։ Ունենք նաեւ վարպետաց դասեր, օղեթորման, ավանդական հայկական խոհանոցի եւ մեղվապահության թեմաներով։ Կազմակերպում ենք նաեւ արշավներ, էքսկուրսիաներ եւ նմանատիպ այլ ծառայություններ։ Մեր հիմնման 8 տարիների ընթացքում ունեցել ենք շատ ձեռքբերումներ, որպես առաջին ձեռքբերում նշեմ հյուրատների զարգացման հայկական ասոցիացիայի ստեղծումը։ Մենք եւ մեր ընկեր երկու հյուրատներ, Սևանի եւ Գառնու հյուրատները 2013 թվականի դեկտեմբերին ստեղծել ենք հայկական հյուրատների զարգացման ասոցիացիան, որի նպատակն է Հայաստանի տարածաշրջանում գտնվող բոլոր հյուրատներին հավաքել մեկ կազմակերպության մեջ, զբաղվել դրանց հիմնախնդիրներով եւ ճանաչելի դարձնել նրանց ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս։ Այնուհետև հյուրատների ասոցիացիայի շրջանակներում համագործակցություն ենք ունեցել բազմաթիվ թե արտասահմանյան, թե հայկական կազմակերպությունների հետ։ Ներքևի նկարում ուրեմն մեր հոլանդացի գործընկերն է, որի հետ ունեցել ենք փորձի փոխանակում։ Նշեմ նաև, որ մեզ հեշտ է գտնել ինչպես Հայաստանում, այնպես էլ արտասահմանում, քանի որ մեր տվյալները կան հայտնի ճամփորդական գրքեր Lonely Planet եւ Le Peuple du Monde գրքերում։ Ներկայացնեմ մեր առաջարկները։ Հյուրատունը ունի 8 ննջասենյակ եւ 4 սանհանգույց։ Բոլորը ուրեմն կահավորված են ժամանակակից հանգստի համար անհրաժեշտ բոլոր պարագաներով։ Մեզ մոտ գիշերակացը արժի 5000 դրամ տեղացիների համար եւ 8000 դրամ արտասահմանցիների համար։ Նաեւ ունենք նախաճաշ, որը արժի 1500-ից 2000 դրամ։ Իսկ ճաշի եւ ընթրիքի ուրեմն գները տատանվում են 2500-ից 5000 դրամի սահմանում, կախված հյուրերի պահանջից եւ նրանց պատվերից։ Այստեղ դուք վերևից աջ անկյունում կտեսնեք մեր ճաշասենյակը, որտեղ ընտրում են հյուրերը։ Ներքևում մեր սենյակներն են եւ այստեղ էլ մեր հյուրերն են ճաշի ժամանակ։ Ունենք նաեւ բացօթյա հանգստի հնարավորություն, որտեղ հյուրերը շատ են սիրում ժամանակ անցկացնել։ Ինչպես նշեցի, ունենք մի շարք վարպետաց դասեր, որոնք կազմակերպվում են Բաքվում։ Ինչպես նշեցի, անցկացնում ենք օղեթորման, հայկական ավանդական խոհանոցի եւ մեղվապահության վերաբերյալ վարպետաց դասեր։ Վարպետաց դասը մեկ անձի համար արժի 1500 դրամ։ Վերևի ձախ անկյունում կտեսնեք վարպետաց դասի նկար մեղվապահության դասընթացի ժամանակ։ Ներքևում կտեսնեք մեղվապահության վարպետաց դասի ժամանակ արված նկար, այնուհետև ավանդական հայկական խոհանոցի, մասնավորապես խորովածի վարպետաց դասի նկար եւ այստեղ էլ տոլմայի վարպետաց դասի նկար։ Բացի այս կազմակերպում ենք նաեւ գաթայի, ղափամայի եւ մի շարք այլ ինչպես հայկական խոհանոցին, այնպես էլ հենց կոնկրետ Լոռու տարածաշրջանին բնորոշ կերակուրների պատրաստման վարպետաց դասեր։ Ինչ կարող են տեսնել հյուրերը մեզ մոտ այցելելիս, պատմամշակութային ժառանգության առումով Լոռու մարզը շատ հարուստ է։ Առաջին վայրը, որտեղ կարող են այցելել, դա Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին է, այնուհետև Քոբայր, Հռոմայր, Արտվիի Սուրբ Հովհաննես եկեղեցի եւ Սարիգլխի կամ Սուրբ Նշանի եկեղեցին։ Մենք այստեղ կազմակերպում ենք քայլարշավներ, ունենք գծված 2 տուր։ Առաջինը Արտվիի Սուրբ Հովհաննես եկեղեցի, այնուհետև Սուրբ Նշան, որտեղից դիտակետից կարող են դիտել նաև Հռոմայրի կամ Ձորամեջի եկեղեցին, այնտեղից Օձունի Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Իսկ երկրորդ տուրը կամ քայլարշավը Հռոմայրի եկեղեցին է արդեն ներքևից եւ այնտեղից քայլարշավով դեպի Քոբայր։ Առաջինը տևում է մոտավորապես 3-ից 4 ժամ, երկրորդը մոտավորապես 5-ից 6 ժամ։ Ձեզ ներկայացնեմ մեր նոր նախագիծը, քանի որ մեր մոտ տենդենց նկատվեց
հյուրերի աճի եւ քանի որ մեր ունեցած սենյակները այլևս չէին համապատասխանում մեզ դիմող հյուրերի թվի հետ, որոշեցինք ստեղծել նոր նախագիծ եւ հիմնում ենք նոր հյուրատուն։ Նոր հյուրատունը ունի 8 սենյակ, 9 սանհանգույց, ընդարձակ ճաշասրահ, հանգստի սրահ, ինչպես տեսնում եք նկարներում, ապահովված է բոլոր կոմունալ եւ հանգստի համար անհրաժեշտ պարագաներով։ Ներկայացնեմ մեր գործունեության վերաբերյալ փոքրիկ վիճակագրություն 2013 թվականից մինչև 16 թվականը հյուրերի քանակը քիչ է եղել, բայց աստիճանաբար սկսել է բարձրանալ։ 2016 թվականից մինչև 19 թվականը կազմել են վիճակագրություն։ 2016 թվականին մենք ունեցել ենք 690 հյուր, 2017 թվականին 754 հյուր, 2018 թվականին 843, իսկ 2019 թվականին 927 հյուր։ Դե 2020 թվականն էլ պայմանավորված ֆորս մաժորային իրավիճակով կտրուկ նվազել է թիվը։ Մենք ամեն տարի ունեցել ենք մոտավորապես 10% հյուրերի աճ, բիզնեսի հիմնման տարեթվից մինչև 2019 թվականը ռեգրես չենք ունեցել։ Մեծացել է նաև հետաքրքրությունը վարպետաց դասերի նկատմամբ։ Մեր տարվա կտրվածքով բոլոր հյուրերի մոտավորապես 45%-ը օգտվում է մեր վարպետաց դասերի ծառայությունից։ Հյուրեր ունեցել ենք ամբողջ աշխարհից, դոմինանտը եվրոպական շուկան է եղել, ավելի կոնկրետ Ֆրանսիան, այնուհետև Ֆրանսիայից եկող հյուրերի տոկոսային հարաբերությունը կազմում է 70-ից 75%, այնուհետև անգլիական շուկան եւ գերմանական շուկան, բայց ունեցել ենք նաեւ այլ մայրցամաքներից հյուրեր, պարզապես այստեղ ավելի շատ այցելող երկրների վիճակագրությունն եմ ներկայացրել։ Ամրագրումների մոտավորապես 80%-ը կատարվում է on-line, տուր օպերատորների եւ գործակալությունների միջոցով։ Ցանկանում եմ նշել, որ մենք պայմանագիր ունենք մոտավորապես 2 տասնյակից ավել տուրիստական գործակալությունների հետ, իսկ մնացյալ ամրագրումները կատարվում է մոտավորապես 20%-ը կատարվում է on-line հարթակների միջոցով։ Booking.am, Airbnb, Facebook, Instagram եւ այլն։ Հայաստանցի հյուրերը ցավոք սրտի քիչ տոկոս են կազմում մեր ընդհանուր հյուրերի մեջ, մոտավորապես 12%, բայց անցյալ տարի 2020 թվականին հյուրերի գերակշիռ մասը հայերն էին, ինչը շատ ուրախալի էր եւ հուսանք, որ ներգնա տուրիզմը եւս կհաջողի եւ ավելի շատ հյուրեր կունենանք նաեւ Հայաստանից։ Մեր հաջողության գրավականը համարում ենք մեր թիմը եւ մեր նվիրվածությունը մեր աշխատանքին։ Ներկայացնեմ ուրեմն հյուրատան տնօրենին Ազնիվ Ասրյան, համահիմնադիրն է, Սերգո Դավթյան, համահիմնադիր եւ ֆինպատասխանատու, Վահե Դավթյան, մարքեթինգի եւ սոցկայքերի կառավարման պատասխանատու եւ ես Աստղիկ Գասպարյան, մենեջերը։ Այսքանը, շնորհակալ եմ, պատրաստ ենք սիրով համագործակցել։ Էվենտուրա ընկերությունը Yemen բիզնեսի համար նախաձեռնության նորարարական туриզմի եւ տեխնոլոգիաների զարգացում Հայաստանի համար ծրագրի կողմից ֆինանսավորման շնորհիվ ստեղծված իրավիճակը միահամուռ ուժերով հաղթահարելու եւ ներքին զբոսաշրջության զարգացումը խթանելու նպատակով մեկնարկել է տեղական գործարարության կապ Տավուշ Լոռի Շիրակ ծրագիրը։ Հիշեցնեմ, որ այս ծրագիրը սկիզբ էր առել տեղական գործարարության կապ ծրագրից, որը ի սկզբանե ուղղված էր բոլոր տեսակի բիզնեսների համագործակցության հարթակի ստեղծմանը եւ չէր սահմանափակվում միայն туриզմի ոլորտով։ Տեղական գործարարության կապ ծրագրի նպատակը եղել է եւ այժմ էլ համագործակցության հարթակ ստեղծելն է, որտեղ Լոռվա, Տավուշի եւ Շիրակի մարզի туриզմի ոլորտում գործունեություն ծավալող ձեռներեցները, ընկերությունները կկարողանան ներկայացնել իրենց արտադրանքը կամ ծառայությունը, հնարավորություն կունենան ունենալ պատրաստի վիդեո պորտֆոլիո, ճանաչելի դարձնել իրենց բրենդը տուրիստական ընկերությունների, ինչպես նաեւ ներքին զբոսաշրջիկների շրջանում եւ իհարկե ձեռք բերել նոր գործընկերներ, գտնել հաճախորդներ եւ սպառողներ։